Սպիտակ շունն է։ Շունը վախենում անգամ հեծանիվներից քշվող, ուր մնաց թե մի հատ էլ հաչա։ Այս են սպիտակը մոխրոտ դարձած շունն է երեկվա։ Մի վախեցի, ինչ էլ վերքեր էլ ունես, հա՞։ Ոտքիդ վրա լավ չի։ Լավ, հեսա ես քեզ էստեղ կեր կտամ, արի։ Արի, արի։ Ուզում ա մոտենա կերին, այսպես, արի, արի, ես հեռու եմ գնում։ Արի, արի կեր վախկոտ։ Մեծ շուն ա, բայց վախենում ա։ Մինչև չհեռացա, չմոտեցավ ուտելու։ Փիսո, արի, ուր ես վազում շունիկի մոտ։ Արի, արի, ես քեզ կեր կտամ։ Պիս, պիս, պիս։ Պիս, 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 պիս։ Արի։ Գնա, գնա, այդպես կեր։ Դու կեր, ոնց որ Սամն ա գալի, գնաց։ Արի կեր, Սամ ջան։ Կեր, սիրունս։ Կեր, կեր։ Մի հատ ձգվում ա ոտքերը, հետո նոր սկսում ուտել։ Դե անուշ արա, Սամ ջան։ Սիրունիկ, էս Սամը թողել ա քեզ, դու եկել ես ուտելու։ Ար։ Կաղացող ոտքով։ Արի, արի, քեզ էլ կտամ։ Փիսոներ, էս որոշել ենք մտնել ավտոտնակ ուտել։ Հա։ Հիմա, հիմա։ Էմի փախի։ Գամ այդտեղ լցնեմ, կմնաս ուտես, թե կփախչես էլի։ Նայ, կեր եմ բերում քեզ։ Մի փախչի։ Ար։ Մյուս վախկոտն է, էլ մյուս սպիտակները։ Լավ, այստեղ ես կեր լցնեմ։ Փիսո։ Գնամ։ Թա, դու էստեղ ես ուտում, կեր, կեր։ Վերջի պարկը բացեցի, դա նշանակում է այսօր գնամ և նորից կեր պատվիրեմ, որպեսզի վաղը բերեն։ Ընդամենը մեկ շաբաթ առաջ պատվիրել էի երեք պարկ կեր շան։ Հա, Փիսո ջան։ Ահա, ուտում ա։ Չնեղացնես, արի։ Խնդրեմ, ամենաուժեղը ուտում են էս մի վախկոտն ու կատուն իրար հետ։ Սիրունիկն ա, ար։ Արի։ Կը չլինի ասել, տատի ջան, ինչ ես թարս նայում ինձ։ Քո հացից եմ վերցրել։ Լավ էլի, գնացեք ձեր համար։ Ոչ շները հարձակվում են, ոչ ձեզ խանգարում են։ Գնացեք էլի ձեր համար։ Պարտադիր ա թարս նայելը։ Դե, այսքան կենդանու մոտ։ Կեր, վախկոտ, կեր։ Վայ, գժեր։ Երկու վախկոտներ իրար հետ եմ ուտում, էս մյուս։ Արի, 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 քո ընկերուհու հետ կեր, սպիտակ։ Սիրունիկ։ Մի խոսքով, խառը տեղերը լցրել եմ, ոնց էլ լինի, կուտեք բոլորդ։ Դու էլ լավ մնա, ես գնամ սպիտակենց մոտ։ Մյուս վախկոտն էլ ա ուտում։ Սևուկս, չվերջացրեցիր ուտելդ, բա ուզում եմ դուրս գամ, է՞։ Պուպուշ, այ պուպուշ։ Դե լավ, կեր։ Հա, հա, դուք էլ էստեղ կերեք։ Հասկի, եկա, լավ, լավ, քեզ էլ կերակրեմ, ահա, Հասկի ընկերուհին, ով էր հարցնում իրեն, արի, արի, սիրունս, համեստ, չի գա, չի, արի, չի։ Համեստիկ ա, համեստ ընկերուհի ա։ Վայ, վայ, վայ։ Ստիպված ավտոտնակից Սևուկին գրկած բերեցի, լցրեցի էստեղ, որ ուտեն մյուս փիսոների հետ, քանի որ մեքենայի տակ ապահով ա և շները չեն գա։ Ու ոնց որ թե այս մի Սևուկը ցավոք հղի էր։ Էստեղ շատ կատուներ կան։ Նաև ուզում եմ նշեմ, որ սա իմ տարածքը չի, ես էստեղ ուղղակի գալիս եմ ավտոտնակի մոտ և կերակրում եմ անթիվ անհամար կենդանիներին, իսկ Լունտիկն ու Մունտիկը ստերջացված են։ Ես գնում եմ Սպիտակենց մոտ, սիրունիկ, հետ անցի։ Ահա, տղամարդկանց հայացքներ։ Հեսա ինչ եք նայում, ինչ եք կորցրել։ Վախկոտ, գոնե մի բան կերար, թե բերեմ տամ։ Վերևից մի կին ավտոտնակի մոտ ասում են, կաղացող ոտքով չկա, ասում է, ինչ տալիս ենք, ձեռքից առնում են, ասի գիտեմ, հակին հասցրեցի համենայն դեպս կերակրել։ Կինը պատուհանից ասաց, որ այս շանը սիրունիկի նկատի ունենալով, որ բուժել եմ, ժրել է, լկստված շուն է դարձել։ Չեմ ուզում իրենց նկարեմ, բայց վերևում մի քանի տղամարդ երեխեք շներին կեր ա տալիս, շները սենց, շները սենց խոսում են։ Հա, Միկի, տերդ վերևը նստած ա։ Երևի էս կողմը կլինեն, որտեվ ձայներից դժվար իրենք։ Հա, ես գիտեմ, որ դուք էս կողմերն եք, եկեք, եկեք։ Հա, Արջուկ, դու էլ ես այդտեղ, Սպիտակն էլ ա այստեղ, եկեք, եկեք ձեզ կերակրեմ։ Արի, արի, դե մի փախի, Սևուկ։ Հա, Սպիտակս, հա, սիրունս։ Արջուկ, եկեք էստեղ ես ձեզ կերակրեմ։ Ես գիտեմ, որ են դիմացը չէիք լինի այդքան մարդկանց մեջ, վախկոտներս։ Կեր Սպիտակու հաշվի առնելով, թե այնտեղ ինչ շուխուր են դրել այդ երեխեքն ու մարդիկ, ես կմնամ այստեղ, դուք կերեք, հետո ես կգնամ, լավ։ Սևուկ, քոնն էլ հեսա, արի կեր։ Հա, Արջուկս։ Կեր, կեր։ Կեր ու հերիք ա էգերի հետևից պտտվես, հալումաշ լինես, եղավ։ Դե կերեք։ Սպիտակը ուտում ա։ Արջուկս կերավ, վերջացրեց։ Հիմա նստել ա, մտածում ա, որտեղ էգ կա։ Խելոքս, հանգիստ նստի, գոռ չունես։ Իսկ Սևուկը վերջապես որոշեց ուտել։ Հա, Սևուկ ջան, կեր։ Լավ մնա, Արջուկ, Սպիտակ։ Վախկոտներիս խումբը և ամենախելոքներիս, իսկ Սպիտակը ամենահնաբնակն ա։